ամեն ինչն ունի իր տեղը, այսինքն չկա մի պրոդուկտ, որ ասեմ, այ ուռճացված են խոսում կամ վայ չեն խոսում։ Խոսում են միշտ, ինչ որ մի պահ տրենդ ա լինում մի բանից, ամեն ինչն էլ տեղ ունի, ըստ էլի խնդրի, ըստ տարիքի, նույն ռիտինոլը, հա, ձեր ասված, միշտ տեղ ունի։ Ու ռիտինոլի պարագայում այդքան տարիքային սահմանափակում չկա, որտեվ քանի որ բազմաֆունկցիոնալ է, ըստ խնդրի նշանակվում է։ Այ ուրիշ բան, որ վերադառնում ենք էլի սկզբին, որ միգուցե մի շատ ազդեցիկ ինֆլուենսեր խոսում է մի պրոդուկտի մասին, որի մեջ նշում է վիտամին C, ու վերջ, գնաց, սենց բոլորը ուզում են այդ վիտամին C, բայց մեկ այդ վիտամին C-ն միշտ կար, միշտ նշանակում էինք։ Ուղղակի ինչ որ մեկը խոսեց, հետո երկրորդը սենց շղթայով սկսում է գնալ։ Պատկերացրեցի՞ք։ Այսինքն ուղղակի իրենց մասին շատ խոսվում է, բայց իրենք միշտ էլ եղել են։ Այո, նույն արևապաշտպանն է։ Այո։ Տեսեք, մի պահ էս առանց արևապաշտպան անկալոգիա։ Հիմա սկսվեց, արևապաշտպանները առաջացնում են անկալոգիա։ Ես, ասենք, հասարակ մարդ, չունեմ այդ բժշկական գիտելիքները, իմ մոտ սկսվում է սենց ինչ որ խառը մի հատ իրարանցում, հիմա դա պետք է, թե պետք չի։